Երբ պատերազմը դեռ նոր է սկսվում, Սլովյական իր ՄiԳ-20-ինը կործանիչները կփոխանցի Ուկրաինային։ Սլովակիայի վարչապետ Էդուարդ Հեգերը հայտարարել է, որ երկրին սպասարկող ՄiԳ-20-ինը կործանիչները պետք է տեղափոխվեն Ուկրաինա։ Այս պահին դեռ ուկրաինական ռազմաօդային ուժերին մարտական ինքնաթիռները փոխանցելու որոշում չի կայացվել, սակայն Բրատիսլավիայի կողմից նման արմատական քայլերը չափազանց ագրեսիվ են դարձնում իրավիճակը։ Մենք ցանկանում ենք փոխանցել այդ ինքնաթիռները, քանի որ սպասում ենք F-16-երի, ասել են նա, նկատի ունենալով ամերիկյան արտադրության ինքնաթիռները, որոնք սլովյական պետք է ստանա 2024 թվականին։ Հեգերը ասել է, որ սլովյական շատ ինտենսիվ բանակցությունների մեջ է գործընկերների հետ, թե ով է պաշտպանելու երկրի օթային տարածքը։ Դրանից հետո մենք կարող ենք քննարկել այդ ինքնաթիռները Ուկրաինային փոխանցելու հարցը։ Հարցին, թե արդյոք դա նշանակում է, որ սլովյական կկարողանա ինքնաթիռի մի մասը փոխանցել Ուկրաինային, եթե ստանա որոշակի երաշխիքներ արևմտյան գործընկերներից, նա պատասխանել է. Մենք խոսում ենք հենց այդ մասին։ Հեգերը չի նշել Միգերի քանակը, որոնք կարող է տրամադրել սլովակիան, սակայն հաղորդվում է, որ երկիրն ունի մոտ 1 տասնյակից ավելի ինքնաթիռ։ Պաշտոնապես Սլովակիան ծառայության մեջ ունի 12 ՄiԳ-29 կործանիչներ։ Այս մասին գրում էր Slim News-ը։